Շատ կարևոր հարց են քննարկում, պարոն Մանուկյան, ուզում եմ պարոն Նազարյան, ներողություն, հազար ներողություն, ուզում եմ ձեր ասացին արձագանքել, երբ ասում եք, որ կորուստը պետք չէ շահարկել, ես հազար անգամ հաստատում եմ ձեր ասացը, որ այո, կորուստը պետք չէ շահարկել, սակայն ցավում եմ, որ դա ձեր քաղաքական ուժից միայն դուք եք ասում, որովհետև այս ամբիոնից 1000 անգամ, 100,000 անգամ եկել ասել եք 5000 զո։ Ամենասասափելի բանը, որը կարա լինի այս ամբիոնից ամեն անգամ, պարոն Նազարյան։ Ու էլի այսօր հայտարարությունների ժամին գալու են էլի նույն բաները ձեր գործընկերներն ասելու են։ Շահարկումը հենց այդտեղից է սկսվում։ Շահարկումները հենց սկսվում են այնտեղից, որտեղից երբ սկսում են կեղծ խոսակցությունները։ Ես, եթե դուք նման կոչով եք հանդես գալիս, որի համար ես շատ շնորհակալ եմ ձեզնից, ձեր գործընկերներից սկսեք, խնդրում եմ, որովհետև ամենատարական բաները ամեն անգամ գալ շահարկել չի կարելի։ Երբ շահարկումներից ենք խոսում, այ ձեր ամբողջ այս խմբակցությունը զբաղված է շահարկումներով, հենց շահարկումը սկսվում է նաև նրանից, որ չեն մասնակցում քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որ հետո շահարկեն, ասեն, մենք չենք մասնակցել, մենք չգիտենք այդտեղ ինչ են խոսացել, ով է եկել, ինչ հարցեր են տրվել եւ այլ եւ այլ։ Եվ այդ ձեր մասնակցություն, չմասնակցությունն էլ հենց շահարկումների մասին է։ Եվ ես չեմ լսել որևէ ողջամիտ բացատրություն, թե ինչու ենք չեն գալիս, որովհետև ուզում էին այլ քննիչ հանձնաժողով ստեղծել, այլ պայմաններով, այլ մասնակիցներով, այդ էլ է շահարկում։ Այսինքն այն ինչը տեղի է ունենում, որին հակադարձ անընդհատ հնչում են տարբեր շահարկումներ, այս դաշտում է։ Իսկ հատուկ տրիբունալի մասին, որ ասում եք, պարոն Նազարյան, այդ հատուկ տրիբունալը ես կարծում եմ հոկտեմբերի 27-ից հետո պետք է ստեղծվել, ոչ թե հիմա։ Հաստատ այն ժամանակ ավելի պետք կգար։ Շնորհակալություն։